Last time we asked them. Աննա, հիմա տես, այն օրը, երբ որ դու 10 տարի առաջ պսակվում էիք, այստեղ բաները ինչպիսիք են, տարդիկովը ինչ էր անում, վերցնում են ծուրը, սրավա ուզուր, ես կոմ արի, որը ռուսերեն գիտեք, կոչումա ոչ մեր, այստեղ բաբար, Ես մեծ սախտի խմես, է։ Բաղո։ Ես հիմա սախտի խմես, դատնա։ Շուրջ չկա։ Դատնա պտի խմես։ Չէ, չէ։ Հիմա մենք ձեզ շնորհակալ ենք։ Չփիան։ Փիան։ Ահա, վախ։ Կարո՞ղ եք ձեր ամուսնական շապայից հյուրասեր միշտերի։ Հա։ Լավ է։ Ապրեք։ Ինքդ էլ ոչ շուտ չկա։ Մի հատ էլ համ փույրը։ Պաչի։ Հա։ Ապրեք։